Գրագետ մոտեցման դեպքում թերթը ոչ միայն լրատվամիջոց է, այլ նաև շահութաբեր բիզնես։ Հայերից քչերն են մեդիա բիզնեսում լուրջ հաջողությունների հասել։ Այդ հաջողակներից մեկն է մոսկվայաբնակ մեր հայրենակից Լևոն Հայրապետյանը։ Լևոն Հայրապետյան, «Սաբիսեդնիկ» հրատարակչական տան տնօրենների խորհրդի նախագահ, մի շարք ռուսաստանյան էներգետիկ ընկերությունների բաժնետեր, փիլիսոփայական գիտությունների թեկնածու, հայտնի բարերար, Շուշիի վերականգնման ծրագրի գլխավոր հովանավորներից մեկն է։ Գրիգոր Գևորգյան, սովորաբար այս հաղորդումը ես սկսում եմ ծագման մասին հարց տալով։ Պատմեք ձեր ծագման մասին։ Քիսը Հարաբաղցի եմ, քիսը Նախճիվանցի։ Անհամեզ բան աստացում։ Ծագում ես իշխաններից է, Հարաբաղի հասարջավաններից է, Հորես կողմից։ Վանքի տերաբնակ։ Հա, Վանքում էին, որտեղ Վանքը 1000 տարի մայրաքաղաքն էր, մինչև Շուշին 19-րդ դարում։ Իսկ Մորես կողմից Նախճիվանց էին իրանք։ Տատես մեծ քուրն է Նժդեհի։ Երևի խորհրդային տարիներին ձեզանից ցակցնում էին այդ փաստը։ Հա, այդ ցակցնում էին։ Չեխոսլովակիա ուզում գնայի, ինչ թողեցին։ Դե հասկանալի է, բայց սոցիալիստական երկրները շատ չէին ստուգում, կարային թողնեին, հեշտ էր գնալ, կապիտալիստական երկիր չէ, բայց մեկը չէ, ասում ես գիտես ինչ, տատը Նժդեհի քուրն է, իսկ ինքը հաշվում է թշնամի, Սովետական Միության, ես չգիտեի, հետո սկսի հետաքրքրվել ու իմացա, որ ինքը հայասեր, բայց Սովետական Միությունում հաշվում էր ֆաշիստ և նացիոնալիստ։ Այդ արմատը պարտադրում է ինչ-որ բանի ձեզ։ Ես չգիտեմ, եթե ինձ հաշվում բարերար, ինչից է սկսել, ես ապրում եմ օտար տեղերում, միանգամից ապրում եմ երեք երկիր, Ֆրանսիա, Ամերիկա և Ռուսաստան։ Որ երկրի քաղաքացի եք։ Երեք, Ամերիկա, Ռուսաստան և Հայաստան։ Բայց վստահ եմ ձեզ համարում եք Ղարաբաղցի, որովհետև Վանք գյուղն է ձեր արմատը։ Հա, մեր արմատը Վանք, ես ծնվել եմ Վանք գյուղում, երկու ամիս հասակում ինձ տարել են դուրս Ղարաբաղից, հայրս դպրոցի դիրեկտորը։ Իսկ դե պրոբլեմ, չէր ուզում կոմունիստ լիներ, ու դրա համար իրան փոխեցին։ Այսինքն հնարավոր էր դպրոցի տնօրեն լինել, չլինելով կուսակցության անդամ։ Կռվից հետո շատ տղամարդիկ չկային, ինքը 44-ին ինվալիդ էր, տղամարդիկ սա կռվի մեջ էին, իրան նշանակել են 44-ին դիրեկտոր, ոչ կուսակցական անդամ։ Գիտեմ, որ ձեր հայրիկը քիմիկոս էր, գիտնական էր։ Հա, մերս բավականի տաղանդավոր մարդ էր, ինքը գնաց իրան Վիկտոր Համարծումյանը հրավիրեց, առաջուց գնաց իր Ռուսաստան, Ռուսաստանից հրավիրեց, որովհետև Նժդեհի ընտանիքը ապրում էր Վլադիկովկաս, մերս տարավ իրան Վլադիկովկաս, հետո ինքը սկսեց աշխատել էլեկտրոցինկ գործարանում և ինքը ստեղծեց, ոնց են ասում այրեն, հատուկ մետալ, շատ պինդ, պաբիդիտ, դրա համար ինքը ստացավ պետական պրեմիա։ Այդ պաբիդիտ կոչվածը ձեր հայրը ստեղծեց։ Հետո 57-ին, ես առաջ դասարանն էի վերջացել, որ ես Վիկտոր Համարծումյանը կանչեց գործի Հայաստան, և ինքը ղեկավարում էր գույնավոր մետալների այդ ուղղությունը, Քաջարան, Ալավերդի և ռուսական գործարանները, իր տեխնոլոգիան էր։ Դուք շարունակեցիք գիտական ուղղությունը։ Դուք իրավաբան եք կարծեմ մասնակցել։ Չէ, ես փիլիսոփա եմ։ Բայց Երևանի իրավաբանական ֆակուլտետում։ Այդ սովորել եմ 2 տարի, անցել եմ 3-րդ կուրս, ու ես գնացի Մոսկվա և ընդունվեցի համալսարանի փիլիսոփական ֆակուլտետը։ Ավարտելուց հետո ինչով էիք զբաղվում։ Ավարտելուց հետո ես գնացի ասպիրանտուրա, սովորեցի, պաշտպանեցի և այլն այլն։ Ինչպես սկսեցիք զբաղվել ժուռնալիստիկայով։ Ժուռնալիստիկայով ես հյուսիսում էի աշխատում, գնացի հյուսիս աշխատելու, Տյումեն, Սիբիր, և 11 տարի աշխատեցի տարբեր պաշտոններում, և զուգահեռ արտահաստիկային թղթակից Կոմսոմոլսկի պրավդայի, ու իմ կինս ասեց, հերիկա, ես սրտի մեջ ապրել, երկու այլ երեխա ունենք, գնանք, ու ես զանգ տվեցի ապագա սպիկերին, պարլամենտի, Սիլիզնյովին, ասեցի ուզում եմ… Այդ ժամանակ Կոմսոմոլսկայի պրավդայի խմբագիրն էր։ Կոմսոմոլսկայի պրավդայի գլխավոր խմբագիրն էր,
ու ինքը ինձ official կանչեց, իսկ այդ Կենտկոմի մարմինն է։ Իսկ ով աշխատում է Կենտկոմ մարմինի մեջ, ինքը իրանք ունի բնակարան ստանա եւ գրանցումը, որը շատ դժվար է սովետականության մեջ։ Ես եկա եւ միանգամից ստացա տուն, գրանցում, սկսեցի աշխատել։ Հետո Կոմսոմոլսկի Պրավդայից անցա Ագանյոկ ժուրնալը, որը ամենահայտնի ժուրնալն է։ Պերեստրոյկայի տարիներին։ Հա, պերեստրոյկայի տարիներին ամենահամար առաջինն էր։ Օրինակ ոչ մեկը չէր կարող առնել 20 կոպեկ արժեր, մի ռուբլով այն առնում տակից։ Այդպես էր։ Հետո մենք կոնֆլիկտ ունենք Ագանյոկի, որ ես տպեցի Գդլյանի հոդվածը կոռուպցիայի մասին կաշառակերության Կենտկոմի մեջ Ուզբեկստանի։ Ու Գորբաչովը զանգ տվեց, որ ասեց ցաղին հանեք։ Բայց ինքը չկարողացավ, որտեղ ուժը դեմոկրատիա էր սկսվել, ժողովրդին ժողովը դեմ էր Գորբաչովի հրամանից։ Բայց մենք ինքներս գնացինք մի խումբ ժուրնալիստներ Ռեդ Կոլեգիայից, օրինակ 11 հոգի Ռեդ Կոլեգիայը 7 հոգի գնացինք ու ես փոխվեցի բիսեդիկ թերթը, որը ամենահայտնի շապատորո թերթեր, գույնավոր, մի գույնավոր թերթ ունենք, կտի սաբիսենիկը։ Ու մեջը մի մայր սաբիսենիկը, հետո իմ սեպականությունը դարով։ Լևոն Հայրապետյանի ղեկավարած հոլդինգը հրատարակում է 17 տարբեր պարբերական։ Դրանց թվում են Ռուսաստանում ամենաբարձր տպականակներից մեկը ունեցող Սաբիսեդնիկ շաբաթաթերթը, ամսագրեր կանանց և երեխաների համար, հանդեսներ նվիրված ֆինանսներին, երաժշտությանը, առողջապահությանը, զվարճանքին, մի շարք անվճար գովազդային թերթեր, դեղին տաբլոիդներ, խաչբարերի հավաքածուներ։ Հրատարակվող պարբերականների ընդհանուր տպականակը անցնում է ամսական 6 միլիոն օրինակից։ Հայաստանում տպագրում է Հայաստանի զրուցակից շաբաթաթերթը։ Ասում են, այդպեսի ասացված կա, ժորնալիստներն են ասում, որ չի լինում նախկին կին, նախկին կագվեշնիկ և նախկին ժորնալիստ։ Դուք այժմ էլ եք ժորնալիստ ձեզ համար։ Չէ, մեկ-մեկ ես գրում եմ, մեկ-մեկ գրում եմ, որտեղ, օրինակ ես շատ դեմ եմ այդ թուրքական, հայկական պրոտոկոլներին և այդ ցերտումին եմ գրել։ Որպես բիզնես, հրատարակչային բիզնեսը, հեռանկար ունի, այսինքն դրանով փող վաստակել հնարավոր է։ Ձեզ հայտնի ճանաչում են որպես ազդեցիկ և մեծ խոշոր գործարար, միթե այդ ամենը թերթ հրատարակելով է։ Բայց ուժեղ ինստրումենտը ազդեցությամբ, օրինակ հայկական հարցերով իմ թերթերը հակա-ադրբեջանական են, Հայաստանի մասին ոչ մի վատ խոսք կյանքում չեն գրել, թե չէ այդ թերթը կփակեմ և բոլորին գործից կհանեմ։ Հայոց Գորգերնիչ, գիտեմ, որ զուգահեռ այլ բիզնես եք ունեցել եւ այլն։ Հա, ունեցել եմ։ Եթե գաղտնիք չի, կարող եք դրա մասին խոսել։ Չէ, ճիշտ ասած ես չի ուզում դրա մասին խոսամ, բայց դա լավ եկամուտ է տալիս էներգետիկայի, նավթի, գազի, որտեղ կռվի ժամանակ, որ կռվը սկսվել էր, փող էր պետք։ Ու ես հարցրեցի, ընդնելով գլխավոր խմբագիրը, հարցրեցի, $500 է ստանում, ասի որն է ամենա էֆեկտիվ բիզնեսը, ասի մեն էներգետիկայի, նավթ ու գազը, ու գնացի ընդ է, ու դրա համար ընդուց ես կսի օգնել։ Դե պատերազմի տարիների մասին ես չեմ ուզում հարցեր տալ, որովհետև առանց իմ հարցերի և ձեր պատասխանների էլ գիտեն ձեր մասնակցության մասին, ինչ եք այսօր անում Ղարաբաղում։ Ես ապրելով տարբեր երկրներում զգացի, որ մարդիկ առանց կարուի կարան քոչեն, պիտի գործ չկա, նավթ չկա, գազ չկա, հազիվ թե լինի։ Հա, դրա համար ես մտածեցի, որ մենք ամեն ինչ պիտի իմաստով սարքենք, որ գործի տեղեր տանք, մարդիկ մնան, չքոչեն։ Բացի դրանից ես շահագրգռված եմ, որ քանակը ազգի ավելանա, դրա համար այդ հարսանիքը արեցի 700 զույգ, մենակ դրա համար, որ ազգ ավելանա։ Լևոն Հայրապետյանը ԼՂՀ կառավարության հետ համատեղ դեմոգրաֆիական աճի խրախուսման ծրագիր է մշակել։ Նա ռուսաստանցի մի շարք հայ գործարարների հետ միասին պարտավորվել է աջակցել նորաստեղծ ընտանիքներին նրանց կենսական պայմանների ապահովման հարցում։ 2008 թվականից սկսած նրա նախաձեռնությամբ Արցախում ամեն աշնանը բսակադրության զանգվածային արարողություն է կազմակերպում։ Վերջին անգամ դրան մասնակցել էր ավելի քան 700 զույգ։
Նորաստեղծ ընտանիքները օրհնություն են ստանում Գանձասարի վանքում եւ Շուշիի Ղազանչեցոց եկեղեցում, որից հետո հարսանյաց տոնը շարունակվում է Ստեփանակերտի մարզադաշտում։ Յուրաքանչյուր զույգի հատկացվում է $2,500. Առաջնեկի ծնունդից հետո նորապսակները ստանում են $2,000, երկրորդի երեխայի համար $3,000, երրորդի $5,000, չորրորդի $10,000 եւ այդպես մինչեւ $100,000. Առանձին ծրագիր է մշակվել հայրենադարձությունը եւ փախստականների վերաբնակեցումը խթանելու համար։ Հիմա այսօրվա օրը այդ 700 զույգից ծնվել է 680 երեխա, ու ես երջանիկ եմ։ Բոլորի կարևորը դուք եք։ Չէ, բոլորի կարևորը ես, իմ ընկերներս, խոշոր բիզնեսմենները Ռուբեն Վարդանյանը, Գագիկ Զաքարյանը, Խաչատուրովը, Սարգիսը, Ռեզա Գարանտը, Սարգին ես բերել եմ ու մենք կիսել ենք, որ հիմա, օրինակ, եթե Սարգիսի մոտ 3 երեխա է, հիմա կլինի 53, ու ինքը պիտի պահի ծնվելուց մինչև կյանքի վերջը։ Այդ ձեր արածը նաև որոշակի վարի իմաստով վարակ է իր մեջ պարունակում, դուք վարակում եք ուրիշներին։ Ես ուզում եմ վարակի դեր խաղալ, եթե ես անում եմ, այդ դրանով վարակում եմ, հետո հայերը թասիբով ազգ են, ու իրանք էլ են վարակում, ուզում են նույն բանը անեն։ Քանի հոգու եք այդպես վարակել արդեն։ Չգիտեմ, չեմ ասում, բայց շատ։ Այսօր Ղարաբաղում բացի պարզապես սովորական մարդասիրական օգնությունից ի՞նչ ձեռնարկություններ կամ ի՞նչ… Շատ պլաներ ունենք, բոլորի մասին չես պատմի, բայց ուզում եմ ասեմ, ես մի րոպե չունեմ ազատ, միշտ գործի մեջ ենք, ուզում եմ մաքսիմում ունենանք, որովհետև Ղարաբաղում լուծում է բոլոր հայերի հարցերը։ Լևոն Հայրապետյանը Հայաստան համահայկական հիմնադրամի խոշորագույն ներդրողներից մեկն է։ Նրա ֆինանսավորմամբ է կառուցվել Արցախի Հյուսիս հարավ Մայրուղու հատվածը։ Իր հարազատ գյուղում նա վերականգնել է 13-րդ դարում հիմնադրված Գանձասար վանքը դեպի եկեղեցի նոր ճանապարհ անցկացնելով։ Կառուցել է ժամանակակից դպրոց և հիանալի կահավորված մանկապարտեզ լողավազանով և շոգեբաղնիքով։ Ստեղծել է կենդանաբանական այգի, բացել է հանգստյան տուն և հյուրանոցային համալիր չինական ռեստորանով։ Վանք գյուղում հիմնել է նաև փայտամշակման գործարան և ձիաբուծարան։ Լայնամասշտաբ ներդրումային ու բարեգործական ծրագրեր է իրականացնում Ստեփանակերտում և Շուշիում, ինչպես նաև Արցախի այլ բնակավայրերում։ Հայրապետյանը հովանավորում է ԼՂՀ մայրաքաղաքում զինվորական ուսումնարանի և նորաձևության տան ստեղծումը։ Նրա նյութական աջակցությամբ ամեն տարի Ղարաբաղում համաշխարհային երաժշտության աստղերի մենահամերգներ են անցկացվում։ Իսկ Ղարաբաղում կամ Հայաստանում բիզնես հիմնադրելու Ղարաբաղում… Չէ, ես պրինցիպներ ունեմ, որը չեմ կարող փոխեմ, որ ես հայրենիքում փող չեմ աշխատում, եկամուտ չեմ ուզում ունենալ։ Բայց դա նաև աշխատատեղ ստեղծել է, նաև բարի… Չէ, այդ ստեղծում եմ, աշխատեն, թող այդ եկամուտը նորից ներդնեն և աճեն, այդ իմ պրինցիպը… Իսկ ո՞նց են վերաբերվում այն ֆրանսիացիները, ամերիկացիները, ռուսները, որոնց հետ աշխատում եք… Նորմալ է, նորմալ է… Իմանալով, որ ձեր այնտեղ, այն երկրներում վաստակած գումարները գալիս են Հայաստան և Ղարաբաղ… Շատ, իրանք ցիվիլ ազգ են, իրանք հասկանում են և դրա համար ինձ ավելի շատ են հարգում, զարմանում են, որ կարելի էր պահել, ես չեմ ուզում, ասում եմ, ոնց են ասում, գերեզմանում, որից ասենց թե 100 մարդ է պարկած։ Լևոն Գորգենիչ, դուք շատ ազդեցիկ մարդկանց հետ եք ծանոթ եղել, երբ շփվել և անգամ ընկերություն արել, տեսա Բարակ Օբամայի հետ ձեր ընդհանուր լուսանկարը, գիտեմ, որ դուք Սերգեյ Լավրովի հետ եք շատ մտերիմ անձնական հարաբերություններում, ի՞նչն է ձեզ միավորը։ Որտև հարցեր կան, որ օրինակ Բաբոմայի հետ ես գենոցիդի մասին է խոսում 2.5 ժամ, ու ինքը ինձ հարցրեց, ինչու չեք ժպտում, եթե ապրիլի 17-ին էր անցած տարվա, ասի ես կժպտան 24-ից հետո ձեր ճարից հետո, ու ինքը չասեց, գենոցիդ իրանց գեոստրատեգիկ ինտերեսները ավելի կարևոր են իրանց համար կամ ճշմարտությունը։ Ես որ դրա հետ շփվում է, ես զգացի, որ մեր հարևանների գործը ավելի էֆեկտիվ է, իրանք ոչ փող են ափսոսում, օրը գիշեր աշխատում են, որ Հայաստանը և իր պոլիտիկան սևացնեն, մենք պիտի այդ պրոցեսներին դիմադրենք,
Ես հասկանում եմ, մենք նավթ չունենք, եկամուտ չունենք, այդքան ինչքան ազրույցը, բայց մենք խելք ունենք, գենետիկ խելք ունենք, որը ավելի կարևոր է, բայց կարծում եմ չի աշխատացվում այդ տպավորությունն ամանում։ Եվ եթե հարցերը բան, ուզած չուզած լոբիստական գործեր ենք անում, որովհետև մեր սիրտը ցավում է, եթե Հայաստանի մասին վատ բան ասեմ։ Դուք հիշում եք սովետական ժամանակ, որ գնում ենք կինո Մոսկվա, ֆիլմ ենք նայում, ռուսական կամ ամերիկական, հանգարցակի գրված էր։ Տիտրերում հայկական սաղ ծապ են տալիս։ Այդ նույն էֆեկտն է։ Եթե վատ է Հայաստանում, սաղ տնքում են։ Բայց մենակ տնքելու չի, պիտի գործ անենք։ Ես թեորիա ունեմ, չէ՞, օրինակ հասարակ հայ չեք գտնի։ Հայը որ եկավ Ռուսաստան, ինքը հավաքարար չի աշխատի, մի հատ հավաքարար չեք հանդիպի։ Եթե գնում է ռեստորան օֆիցիանտ, 2-3 տարուց դառնում է այդ ռեստորանի տերը։ Եթե շինարարություն է գնում, ամենալավ շինարարն է, տրեստի կառավարիչը դառնում։ Իշնորիվ ինչի, ոչ թե իր անձնական, իր գենետիկային, գենետիկ, իր նախկինների, արյունով գալիս է այդ գենետիկան։ Դրա համար սա հայերը պարտք են, պիտի գենետիկ թաքս մուծեն, թուրք մուծեն հայ ազգին, որը պահանջ ունի։ Իսկ կենտրոնացված ինչ-որ կառույց կամ հաստատություն հիմնել, որը կզբաղվի դրանով։ Հիմնում ենք, բայց հիմա ժամանակից շուտ է դրա մասին ասել։ Ռուսաստանից, Միացյալ Նահանգներից դուրս նաև համահայկական հայապահպանության ուղված նախագծերին եք մասնակցում, Մերձավոր Արևելքում, Արաբական երկրներում։ Հա, ես եղել եմ հոկտեմբերին Լիբանանում, ու ես շատ եմ զարմացել, այդ լիբանական հայերը ավելի շատ մեծ հայեր են, հայասեր, քան թե մեր Հայաստանի հայերը։ Ես զարմացա։ Ես հանդիպեցի գյուղ, կոր Անճար գյուղ, որը մուսադախցիներից սերունդն է, դրանց նման հայասեր հայ չեմ տեսել ոչ մի տեղ։ Եվ ես դպրոց եմ սարքում, այնտեղ հայկական դպրոց, կոմպյուտեր դպրոց, որ նոր տեխնոլոգիաները, որ իրանք շեշտանեն, որովհետև այդ մեր ռեզերվն է, պոտենցիալն է, որ մենք միշտ կարանք հենվենք։ Եվ շատերը կրվի մեջ, Հարաբաղի կրվի մեջ իրենք մասնակցել են։ Մեր այդ սպյուրկը հայկական, այդ նավթն ու գազն է հայ ժողովրդի։ Դե մենք հարուստ ենք բարեբախտաբար այդ ձեր ասած նավթով և գազով և ձեր նման գործարարներով։ Ինչ մնում է միայն մաղթել, որ ձեր նախագծերը բարեհաջող ավարտ ունենան, քանի որ դրանում շահագրգռված են ողջ հայությունը, բոլոր հայերը։ Շնորհակալ եմ։